ծենդ, այագրավ։ Բրծար, դե լապը դլապը մարշտ կաշա դպրոսավա հելա։ Չկվիրկը խունջան տեշ։ Չվետն է։ Կարը այխկը սահուր է գալի ումա ձեզի սպասա։ Սատանա են, աղջինչը ուղեղները պրթմը հելնեն են գալիս, ասա ես զետում գալիս եմ, որ դու գալիս եք իմ տուն, հիմետ ապսետը մեկ, չմետ փոքր ապսետում թոշատ տերևա մեջ, ուսե։ Աստվածը շանի մեկն ու մեկը մոտեցավ սեղանին, կտանքը սպավկացնում, սեղանին պիլասուս չեք, կգանք նշտենքը հելնը ռազներ քաշեն նոտում մոտենակ սեղանին։ Աստված ճան, աստված, 50 տարի է հարց եմ ես անտետ համբատնոցը, իյատա թորչելավ արնեք բերեք ծեքում եմ, որ ես չետ համա, հարևանների դու, լիկանի ես նպարզա, ինչ իմար պտի արնեք, եթե սովորել եք էս շո ամեն ինչ կգտնի հեր ու գնա։ Երեք է լված է դրե հա ես պոչով բաժակները, Ես սիրում եմ քեզ լալապետ, ես եմ քեզ սիրում սուսում բար, դու իմ աշխարհն ես, դու ես իմ ձինասպետով, դու իմ հոգին ես, մի խոսա, իմ սերը հերիքա մեզ երկուսիս, ես իմ կյանքը չեմ պատկերացնում առանց քեզ, ես գժվում եմ քո համար, բախտատերը քաղեց, ձենդ կդրել այլ լիր, սեվլերեն օրը ես քեզ ռաստ եկա, ո՞րիս է, չքամ ուզողներ ունեի, բախրի մեջից է շի ճակատը պաչեց, ես ու տես շի երկարա, այ քնձրլո, ծաղկյանքը ծաղի երանի տալով ապրած, սատանա էր ինձ ռաստեկա, քոքը չորանա քոքը, մեռնում եմ օտոմի սովի, սյո ես անում եմ լույզիկի, ոչ մի լույզիկ կոֆեք թալեմ կնցնի, ծավը մա, Hello. Hello. Hi, Kang. Aziz mor satamnere tsavum. Karangan komod. No problem. Thank you. Thank you, my darling. I kiss you. Мне всё достали. Хорошо. Чемга, чемга. Ой, помоги её затащить в клинику, мы здесь. А мы тайги сюда. Как она ехала в Мария? У меня ничего не болит. У меня всё прошло. Only you. Петка гна? Проходите, присаживайтесь. Это не больно? Не больно, проходите. Клянитесь. Боже, Сара. Холодный город, ладно, иду. Что, открывайте рот, посмотрим. Слушай, иди со своими шалавами так. Я тоже быстрее. Подбавь меня. Մրոջակը լսվասի։ Լսի էլբետ հարերանց տունական չէ, միատիկ խմիչ տուր տանեմ։ Իսոս, բայդ ինչ ես բերեմ, որ ինչ է տամ տաննես։ Իվան տուր տանեմ, հա փող չծախսեմ։ Մենակ սախ կարեք տանեք, ներսից տիրու աշկնես հանե դրսից էլու, ըխք։ Չի տուն ասեցի, քիչի գիտեմ, որ պահածներդ լիքնա։ Տոշնի թալանչի հերդ ես, տոշնի, մի ոշի ման չկա, հա տունը։ Գնաց իրա ոշի ման չկա տունը, չես ով լի ինձեքը տանես։ Դե դիչ փոշման է։ Ալո, հա Մարկարի ջան, կի սուրը տանգի է, կոֆին դիր գալիս եմ։ Չես ինձ արդ, ոտա դար ձերում չէ, Մարկարի դիքի սուրնա ոտե ջարդ է, կիսուրը, բայդի քիս չի, դացմեզ իչ, հատ լապա հմի, որ մեր տնգավ ոմբեն ջարդեց, ինքս կամ մակ չեր բերեք, էլ հերիքա, կեք ես։